Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Մկրտչյան, կցանկանայի, որ նաև դուք սկսեիք ձեր խոսքը այսօր կառավարության կողմից հաստատված հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգից, որն ուղարկվել է սահմանադրական դատարան, ի վերջո ինչի մասին է կանոնակարգը եւ ինչ է տալու հայկական կողմին։ Այդ կանոնակարգը հերթական զիջումների մասին է, ընդհանրապես այս անգամ վերնագիրն են փոխել, կանոնակարգ բառի տակ են սղացնելու այս անգամվա նիկոլական դավաճանությունները, այսինքն մի որոշ ժամանակ առաջ տենց խաղաղության խաչմերուկն էինք, զարդապատկերներով մատուցում իրականում զիջումների փոխարեն, դրանից առաջ ուղղակի դարավոր խաղաղության եւ համերաշխը տրանսպորտային կապերի կներեք, բայց կուտն էին մեզ կերակրում էլի զիջումների եւ դավաճանության ֆոնի ներքո։ Հիմա դրա անունը դրել են կանոնակարգ, այսինքն հաջորդիվ կատարվող զիջումները դրանք կանոնակարգի անվան տակ իրականացվեն։ Այդ փաստաթղթի իրավական հիմքի վիճելիության, անթույլատրելիության մասին մասնագետները արդեն իսկ խոսել են, բայց ես շատ հակիրճ ուզում եմ ասել, որ այդ բովանդակությունը դրա իրավական ակտի որպես այդպեսին, իր բովանդակությունը, իր վերնագրին ընդհանրապես համապատասխան չէ, ինքը իր կարգավորումների իմաստով չի կարող ունենալ այն տեսքը, ինչ տեսքով որ մեզ մատուցվում է, մեզ ասում են, դե գիտեք, հանձնաժողովների աշխատանքի ձևի եւ աշխատանքի ոճի մասին է այդ փաստաթուղթը։ Ոչ, այդ փաստաթուղթը Հայաստանի հերթական զիջումների մասին է, թուրք-ադրբեջանական շահերի եւ թուրք-ադրբեջանական ցանկությունների հաջորդ փաթեթն է անգամ մեզ մատուցված որպես կանոնակարգ անվան ներքո։ Ինչ վերաբերվում է այդ փաստաթղթի իրավական կոլիզիաներին, ինքը ամբողջությամբ իրավական կոլիզիա է, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի իրավական բազան տոտալ տարբերվում է մեկը մյուսից։ Էլ չեմ ասում, որ այդ 5 անգամ իրավական տարբեր, այսինքն խորհրդային միության կարգավորումներ, իրավական ակտեր, վավերացրած պայմանագրեր, դրանց ժամկետային փոփոխությունները, դրանց վերապահումները ամբողջությամբ տարբեր են։ Հետևաբար այն, որ ինչ թե ինչի համար է օրինակ սահմանադրական դատարան շրջափակում, թե ինչի համար էր հակասահմանադրական ճանապարով ամբողջովին փոխվում սահմանադրական դատարանի կազմը, ինչու էր ասվում, որ այդ որ մի վնգստացողնա, որի մասածը պետք է չանի, ինչու են այսօր Հայաստանում տասնյակ խաղմանտարկյալներ նստած եւ այդ թվում նաեւ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը, այս սրա համար, որ կանոնակարգ անվան տակ Հայաստանը ծախեն, ուրանան մեր բնակչության եւ մեր պետության գոյությունը, հետո դնեն վտանգի տակ։ Ակնկալենք մեկնաբանության։ Thank you.